Որովհետև այն ինչ որ մենք ասում էինք էս արդեն 4 տարի է շարունակ, եկելա մոտեցել է իր գագաթնակետին եւ վերջնակետին, եւ մենք շուտով վերջնական կկործնենք Արցախը, կկործնենք այնուհետ Հայաստանը եւ մեր պետականությունը եւ հիմնը եւ մեր զինանշանը։ Ճիշտ եմ հասկանում, ամսի 5-ի հարահավաքը հենց նպատակ Արցախի պահպանությունն է եւ հետո նոր Նիկոլ Փաշինյանը։ Այո, մենք ուզում ենք տագնապ բարձրացնենք արդեն մեր ամբողջ հանրությունը, որ գիտակցի, որ մենք արդ կորցնում ենք Արցախը, արդեն այդ ճանապարհին ենք, հստակ քայլերով տանում ենք այս կառավարությունը դեպի այդ եւ այնուհետ առանց Արցախ գոյություն չունի նաեւ Հայաստանը։ Ամսի 6-ին նախատեսված է Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի հանդիպումը, ստերության ինչ տագնապներ եք տեսնում այս հանդիպման մեջ։ Ես համոզված եմ, համաձայն իր որդեգրված քաղաքականությանը, Նիկոլ Փաշինյանը վերադառնա Բրյուսելից եւս մեկ անգամ ժողովրդի մեջ կհետեւը եւս մեկ փաստաթուղթ ստորագրած։